Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Երիտասարդ, էմոցիոնալ, համարձակ, սիրահարված իր մասնագիտությանն ու աշխատանքին։ Այսօր զրուցելու ենք դերասանուհի Լիլիթ Սարգսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո, շնորհակալ եմ շատ նման մեկնաբանության համար։ Լիլիթ, արդյոք հեշտ է զգացրել դերասանուհի դառնալու որոշումդ, հաշվի առնելով, որ հայրդ աշխատում է ուժային կառույցում և ավելի պահպանողական ընտանիք ունես։ Իրականում երկար ժամանակ մասնագիտական ուղղվածությունս այլ ուղղության վրա էր, ես որոշել էի, որ պիտի դառնամ թուրքագետ ու կոպիտ ասած օգնեմ հայրիկիս մասնագիտության ինչ-որ չափով, բայց որոշիչ օր եղավ իմ կյանքում, ես դպրոց երեխաներին ոնց որ թատրոն էին տանում ինչ-որ ներկայացումներ նայելու, հիշում եմ, որ եթե չեմ սխալվում, Փարիզյան դատավարությունը նայեցի, այդ օրվանից կյանքս գլխի վայր շուռ եկավ, որովհետև մասնագիտական որոշումս ամբողջությամբ փոխեցի ու որոշեցի, որ պիտի ընդունվեմ թատերական ինստիտուտ, իսկ ընդունելության համար մնացել էր ընդամենը ամիս ու կես, ու ընդունվեցի, սկսեցի պարապել, դե ես ապարանից եմ, բնիկ Երևանից չեմ, այսինքն այստեղ չեմ ծնվել, այստեղ չեմ մեծացել, ու սենց անընդհատ գնում գալիս է այդ երազանքները իմ մտքում, ու չեմ կարող ասեմ, որ իմ մոտ ամեն ինչ դժվար է ստացվել, իմ մոտ ամեն ինչ շատ հեշտ է ստացվել, չգիտեմ թե լավ է թե վատ, առաջի տեղով ամեջան ընդունվեցի ինստիտուտ, միշտ ասում են, չէ դա անհնար, ոչ ոք չի ընդունվում, ծանոթով է եւ այլն, ու առաջի կուրսի երկրորդ սեմեստրից սկսեցի նկարահանվել, հետո ընդունվեցի թատրոն, մի խոսքով։ Իսկ ինչպես ընդունեցին ծնողները այդ որոշմանը։ Ամեն դեպքում դրական չեն արձագանքել, ես ուզում եմ, չեն խոչընդոտել։ Հա, չեն էլ խոչընդոտել, որովհետև տատիկս ասում էր, ամուսնությունը եւ մասնագիտությունը դա միակ բանն է, որ մարդն ինքնուրույն պիտի որոշի։ Շատ, շատ ճիշտ խոսքեր։ Սկզբից անվճար, հետո վճարովի, հա։ Այն ինչպես էր կարողանում թաքցնել դա ընտանիքից։ Մի կերպ, իրականում վերջերս են իմացել, որովհետև երկար ժամանակ ուզում էի խաղայի շատ ուժեղ աղջկա կերպար, որ ես այո հասցնում եմ եւ նկարահանման գնամ եւ գնամ դասի ու այդ ամեն ինչի բալանսավորված է ինձ մոտ, բայց հոգնեցի այդքան խաբելուց ու մի օր ասեցի, ես անվճար չեմ սովորում ինստիտուտում եւ վերջ։ Ինչպիսին է Լիլիթ Սարգսյանը որպես մարդ եւ դերասանուհի, արդյոք տարբերվում են։ Էմոցիոնալ եմ շատ, ներդաշնակությունն ու խաղաղությունը իմ մասին չի, այդ բարերը ինձ չեմ բնութագրում, անընդհատ ինչ-որ ինտրիգների մեջ եմ, սենց ինչ-որ անընդհատ էմոցիոնալ պահեր եմ ման գալիս իմ կյանքում, իրական չգիտեմ ոնց ստացվում են, միշտ կամ տաքսիստն է ինչ-որ տենց… Երբ ման ես գալիս, անպայման գտնում ես։ Գտնում ես, այո, իսկ որպես դերասանուհի փորձում եմ պարտաճանաչ լինել, իրական կյանքում այդպիսին չեմ, եթե խոսքը գործին չի վերաբերվում։ Փորձում եմ պարտաճանաչ լինել։ Իսկ արդյոք դեր կամ տեսարան, որին չես համաձայնվի։ Իրականում երկար ժամանակ մտածում էի, որ դերասանուհու համար պիտի չլինի այդպիսի դեր կամ տեսարան, որին չհամաձայնի, ու երկար ժամանակ հենց այդպես էլ աշխատել եմ, այսինքն եւ համբույրի տեսարաններում եմ նկարվել, եւ փոքրինչ հայ լսարանի համար բաց տեսարաններում, բայց ուղղակի եկավ մի պահ, որ հասկացա, որ արդյոք պետք է Հայաստանին դա։ Եվ ինչ որոշումը դվորն է։ Որոշումս ոչ պետք չէ։ Որ պետք չի, այո։ Եկա այն եզրահանգման, որ իրոք պետք չի դա։ Իսկ հիասթափվելու առիթներ շատ ես ունեցել։ Դեռ կարծում եմ չեմ ունեցել։ Թատրոնից մի դեպք կա, որը հիասթափության հասցրեց այնքան, որ ես որոշեցի, որ պիտի դուրս գամ։ Բայց հիմա որ հետ եմ նայում, մտածում եմ, որ պիտի դուրս չգայի ու վերջ է, դա չէր լինի։ Դեռ չեմ հիասթափվել, ինձ թվում է հուսով եմ չի լինի մոտ ապագայում այդպիսի դեպք։ Հայտնիների անձնական կյանքը բոլորին միշտ շատ հետաքրքիր է, եւ ինձ նաեւ այն է հետաքրքիր, որ քո անվան հետ կապված այսպես բացահայտումներ, բամբասանքներ շատ չեն։ Ինչու՞։ Խնամքով եմ ցակցնում ամեն ինչ։ Չէ, աշխատանք տանում ես այդ ուղությամբ, որպեսզի չլինեն։ Իրականում չէ, որովհետև եթե անգամ աշխատանք տանես, որ չլինեն, միևնույնա կլինեն, եթե դրդապատճառներ կամ ինչ-որ հիմքեր լինեն։ Ես ուղղակի իմ անձնական կյանքը, ինչքան էլ որ Instagram-յան հարթակում սթորիներս տեղադրում, պատմում ես, թե օրվա ընթացքում ինչ է կատարվում քո հետ, միևնույնն է, այդ անձնական շատ փոքր տարածքը, որը քո էստեղինն է, պիտի մնա էստեղ ու վերջ։ Վերջ։ Սիրահարված ես կամ սիրում ես։
Սիրում եմ արդեն։ Սիրահարվածության պահը անցել է եւ այո։ Ինչպիսի տղամարդու տեսակ ես պատկերացնում քո կողքին։ Հավատարիմ, ամենակարևորը, որովհետև հարաբերությունների մեջ եթե սուտը ավելի գերակշռեց, ուրեմն փլուզվելու է ամեն ինչ շատ շուտ։ Եթե սուտը չեղավ, ամեն ինչ լինելու է շատ լավ։ Ճիշտ։ Իսկ բնավորության որ գծերը տանել չես կարողանում։ Անընդհատ որ հետևից տեն ընկնում, այ այդ չեմ սիրում։ Դրա համար միշտ փախել եմ այդպիսի հարաբերություններից, որ ուր ես, ինչի՞ չես զանգում, 10 րոպե է արդեն չենք խոսացել, ինչի՞։ Սենց հարաբերությունները իմ համար անլուրջ են դառնում քեսից։ Ընտանիք դեռ չես հասցրել կազմել, բայց ունես այդպես ընտանիքի մոդել, որ պատկերացնում ես ապագայում։ Այ ինչպիսին պետք է լինի քո ընտանիքը։ Ես ճիշտն ասած շատ խաղաղ ընտանիքում չեմ մեծացել։ Այսինքն իմ ծնողները բաժանվել են անընդհատ, միացել են, այսինքն այդ խաղաղությունը ինձ ինչ-որ կերպ պակասել է տանը։ Ես կուզեմ, որ իմ ընտանիքը, որը որ պիտի ապագայում ձևավորվի, խաղաղության պակաս չունենա ու ամենակարևորը սիրո, որովհետև սերը եթե ընտանիքում գերակշռեց ու տիրեց տանը, ամեն ինչ իր հերթին գնալու է, ամեն ինչ շատ լավ է լինելու, որովհետև ամենաառաջնայինը սերն է։ Ինձ թվում է ոչ թե գեղեցկությունը, այլ սերը կփրկի մեր աշխարհը։ Իսկ ապագա ամուսինդ կարող է պատճառ դառնալ, որ հրաժարվես օրինակ մեկ օր դերասանուհու կարիերայից։ Կարծում եմ չէ, որովհետև ինքն էլ է այս ամեն ինչի մեջ թաթախված մասնագիտական առումով։ Ինձ թվում է չի լինի այդպես բան, բայց եթե անգամ լինի, ես պիտի ինչքան ուժեղ գտնվեմ, որ փորձեմ դադարեցնեմ մասնագիտական ուղին։ Այ ինձ հետաքրքիր է ասել, որ շատ խաղաղ ընտանիքում չես մեծացել։ Այ մանկությունում ինչպես էր այն ազդում քեզ վրա եւ այսօր ինչպես կարող է արտացոլվել։ Այսօր չի կարող արտացոլվել, որովհետեւ ինչ որ ժամանակ հետո հասկացան, որ իրանք պիտի միանան ու ընտանիքը ամենակարևոր բանն է աշխարհում, փառքաստծո որ այդպես եղավ, ուզում եմ ինձ լսեն ու հասկանան, թե ինչ հետքա թողել ինձ վրա։ Բացասական առումով հիմա որ սենց փորփրում եմ իմ մեջ, չեմ գտնում հետք, որը մնացել է, բայց դրական առումով ես ավելի ինքնուրույն եմ դարձել, ավելի որոշումներս կայացնելուց առաջ երկար եմ մտածում ու հիմնականում այդ հիմքա դարձել, որ ես շատ քիչ սխալվեմ։ Սխալվելու դեպքում էլ շատ այնպես մեծ չլինի սխալը, այսինքն շատ մեծ հետք չթողնի կյանքիս վրա։ Իսկ փոքր տարիքում ինչ էիր զգում այդ ամեն ինչի միջով անցնելիս։ Ես մենակ հիշում եմ, որ 3 օր մամայիս մոտ էի մնում մնացածը պապայիս, հետո էլի գնում էի մամայիս մոտ, էլի պապայիս։ Լավ չէր ամեն դեպքում, չկար հա այդ խաղաղությունը։ Ես ուզում էի, որ լինել ուղղակի այս ու վերջ, հա, որ լինեմ այստեղ, իրաց մեջտեղում ու վերջ։ Ինչպիսի դեր ունի կինը ընտանիքի կայացման եւ պահպանման հարցում, հա։ Ինձ մի քիչ բարդ հարցեր եք տալիս կնոջ մասին, իմ կյանքի փորձը այդքան էլ մեծ չի։ Բայց ես որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ կարծում եմ, որ ամեն ինչ կախված է կնոջից, որովհետև եթե կինը մի քանի րոպե դադարի իր ֆունկցիաները կոպիտ ասած կատարել, կքանդվի ամեն ինչ ուղղակի։ Բայց միևնույնն է պիտի հարցնեմ, այ ինչպիսի կին եւ մայր ես քեզ պատկերացնում ապագայում։ Համոզված եմ, մտածել ես։ Երբ սիրում ես, չես կարող այդ մասին չմտածել։ Բարդ հարց է ինձ համար, անկեղծ, որովհետև ամուսնության մասին մտածելը հիմա իմ համար շատ շուտ է ու կնոջ իդեալական կերպարը, որը ես ապագայում ինձ համար պատկերացնում եմ, դա դեռ չի ստեղծվել։ Բայց ամեն դեպքում երեխաներին շատ ուշադրություն տվող, անձնական կյանքը երևի ավելի չբարձրացնեմ, քան իմ մասնագիտությունը, այսինքն իմ մոտ ուզում եմ ամեն ինչ բալանսավորված լինի հետագայում, որ եւ մասնագիտությունը չտուժի, որովհետեւ ես սիրում եմ այն ինչով, որ ես զբաղվում եմ, եւ ընտանիքը չտուժի։ Ինչի պակաս եւ կարիք ունես այսօր։ Ոչինչի, վստահաբար հիմա։ Իսկ երազանքներ։ Երազանքներ շատ ունեմ,
Ես չգիտեմ ինչ որ պլաններ, որոնք ես կազմում եմ հետագայի համար, ինչ որ մի պահի դրանք իրականանում են, ես չգիտեմ դա ինչ որ ուժ է ստիպում, որ դա այդպես լինի։ Հիմա մի երազանք ունեմ, հայտնվել ամերիկյան կինոասպարեզում, ինչքան էլ դա մի քիչ անհնար է հնչում, բայց ամեն դեպքում ես կփորձեմ, եթե ցանկությունը կա։ Դե հա, իսկ երազանքների դերը ինչպիսին է քո կյանքում։ Շատ մեծ, որովհետև եթե չունես երազանք, չունես մոտիվացիա առաջ շարժվելու։ Նպատակ։ Նպատակ։ Պիտի ամեն անգամ ինչ-որ մի բանի հասնելուց քո համար ավելի բարձր նիշ ունենաս, որ կյանքդ ուղակի ինչ-որ ժամանակ ստոպի վրա չլինի։ Շնորհակալություն Լիլիթ, հետաքրքիր զրույցի համար։ Նմանապես։ Փորձարկել ենք սոխն անարցունք կտրատելու մի քանի լայֆհակ, դիտենք տեսանյութը։ Ինչ անել, երբ սոխը կտրատելը դառնում է արցունքահոսության պատճառ։ Համացանցում առաջարկվող տարբերակները շատ են, արդյունավետությունը ստուգենք միասին։ Առաջին լայֆհակի դեպքում հարկավոր է կտրատել սոխը հացը բերանում։ Լայֆհակն աշխատող է, այսպես աչքերը չեն մրմրում և արցունքները չեն հոսում։ Երկրորդ լայֆհակի համար սոխը պետք է կտրատել ջուրը բերանում պահած։ Մեր փորձարկման համոզվեցինք, որ ջուրը չի օգնում, աչքերը միևնույն է արցունքոտվում են։ Երրորդ լայֆհակի դեպքում օգնության է հասնում ակնոցը, որը թույլ չի տալիս, որպեսի աչքերը մրմրան։ Լայֆհակն իսկապես աշխատող է, այսպես կարելի է հանգիստ կտրատել սոխը և խուսափել արցունքներից։ Չնայած պետական, հասարակական ու միջազգային կառույցների համատեղ ակտիվ ու սերտ համագործակցությանը, հնարավոր գործիքակազմերի կիրառմանը մեր երկրում բռնության դեպքերը շարունակվում են գրանցվել։ Ինչպես հասկանալ, որ մարդը բռնության է ենթարկվում, ինչպես օգնել նրան։ Թեմայի շուրջ այսօր զրուցելու ենք հոգեբան Մարիետա Խուշուդյանի և դու մենակ չես կանանց աջակցման հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Նաիրա Հարությունյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչու է բռնության թեման մեր երկրում մինչ այսօր ակտուալ։ Բռնությունը բոլոր ժամանակներում էլ եղել է ակտուալ թեմա, բայց միևնույն ժամանակ նաև տաբու։ Չնայած որ այս պահին հանրապետության բոլոր մարզերում գործում են աջակցման կենտրոններ և իրականացվում է ընտանիքում բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոնների ծառայություններ ծրագիրը, միևնույնը բռնությունը մնում է տաբու թեմա և դեռ ունենք շատ դեպքեր, որ դեռևս չեն բարձրաձայնվում։ Ասելով բռնություն, ինչ ենք հասկանում, սովորաբար զոհը կանայք են, թե երեխաները։ Բռնությունը նախ ինքը գործողություն է, որի նպատակն է դիմացինի ենթարկեցնել սեփական կամքին, օգտագործելով ուժ, վերահսկողություն, ստիպողականություն։ Բռնությունը ինքը իրավունքների ոտնահարում է, որը կարող է իրականացվել ինչպես ֆիզիկական ուժի ազդեցությամբ, այնպես էլ առանց դրա, մեկ անձի կողմից, մեկ ուրիշի նկատմամբ, առանց վերջինիս համաձայնության։ Իսկ ընտանեկան բռնությունը դա բռնության մի տեսակ է, որը իրականանում է սերտ ինտիմ հարաբերություններում զուգ ընկերների կամ ընտանիքի անդամների կողմից։ Ավելի շատ կանայք, թե երեխաները ընտանեկան բռնության դեպքում։ Առհասարակ մենք միշտ ոնց որ շեշտը դնում ենք կանանց վրա, բայց պարտադիր չէ, որ երեխան անմիջական ենթարկվի ընտանեկան բռնության կամ ֆիզիկական բռնության։ Եթե տվյալ ընտանիքում կա երեխա, ինքը արդեն դառնում է ընտանեկան բռնության զոհ, լինելով ականատես բռնությանը։ Իսկ Հայաստանում կա այդպիսի ստատիստիկա, որ կարող է խոսել թվերով, տղամարդիկ արդյոք ենթարկվում են բռնության։ Լինում են դեպքեր, որ նաև տղամարդիկ են ենթարկվում բռնության, բայց վիճակագրությունը ցույց է տալիս, որ ընտանեկան բռնությունը դա գենդերային հիմքով բռնություն է և մեծ մասամբ բռնության ենթարկվում են կանայք։ Մարիետա, ինչու՞։ Դե իրականում իհարկե մենք ունենք պատրիարխալ հասարակություն, մենք ունենք ընտանիքի որոշակի հիերարխիա ամրապնդված մեր սոցիալ մշակութային կոնտեքստով, որը բնականաբար բերում է նրան, որ կինը, երեխան ընտանիքում միշտ ավելի խոցելի կարգավիճակ ունեն։
Խոցելի ասելով, տվյալ դեպքում մենք հասկանում ենք իշխանության ոչ հավասար բաշխվածություն։ Եվ հոգեբանական տեսանկյունից իրականում բռնության հիմքում հենց իշխանության ոչ հավասար բաշխվածությունն է հիմնականը։ Ու ինչու ոչ նաև ընտանեկան դերերի վերաբերյալ որոշակի պատկերացումները։ Հենց կարծում եմ դա է պատճառը, որ մենք այսօր նաև վիճակագրություն հստակ չենք կարող ներկայացնել։ Այո, ունենք որոշակի թվեր և վստահ եմ Նայրան այդ թվերը ինձանից շատ ավելի լավ կներ ներկայացնի և կխոսի վիճակագրության լեզվով, բայց այդ թվերը կարծում եմ, որ շատ և շատ քիչ են արտացոլում իրականությունը, օբյեկտիվ իրականությունը։ Ինչու, որովհետև ընտանեկան դերաբաշխվածությունը մեր մշակույթում այնպիսինն է, որ տղամարդը ավելի գերիշխող դիրքում է գտնվում և ուստի ընտանիքի մյուս անդամները պետք է ենթարկվեն։ Եթե չեն ենթարկվում, իրենց պետք է դաստիարակել։ Դաստիարակության մեթոդները լինում են տարբեր, այդ թվում ֆիզիկական բռնության ձևով։ Նայրա նաև նշեց, որ հասարակական կազմակերպությունը ունի գրասենյակներ և մարզերում և քաղաքում։ Իսկ դա չի նպաստում նրան, որ զոհը չլռի և բարձրաձայնի այդ բռնության մասին։ Գիտեք, առհասարակ, երբ որ նախ ծրագիրը իրականացումը 2020-ից պատվիրակված աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կողմից և այս պահին այո հանրապետության բոլոր մարզերում, այդ թվում նաև Երևան քաղաքում ունենք աջակցման կենտրոններ, երբ որ նայում ենք վիճակագրությունը, առաջի տարիներին բռնության դեպքերը, որոնք գրանցվել են և ոստիկանությունում և աջակցությունը տրամադրվել նաև աջակցության կենտրոնի կողմից, թվերը բավականին փոքր են։ Առաջի տարին, քանի դեռ ոնց որ հասարակությունը պատրաստ չէր, կանայք դեռ չգիտեին կենտրոնների գործունեության մասին, այո, իրազեկվածության մակարդակն էր ցածր, այդպես կարող ենք ասել։ Իսկ հետո տարիների ընթացքում նաև ոնց որ իրազեկման ապահովման շնորհիվ, ինչի՞ չէ, նաև կենտրոնների կողմից մատուցվող ծառայությունների որակը հաշվի առնելով, սկսվեցին ընտանեկան բռնության դեպքերը ոչ թե աճել, այլ դիմելույությունը բարձրացավ։ Եվ մենք հիմա թվերով խոսելուց չենք կարող ասել, որ ընտանեկան բռնության դեպքերը աճել են տարիների ընթացքում, այլ ուղղակի ավելացել է դիմելույությունը։ Հետազոտություն այդպիսի չկա, որպեսզի հասկանանք, աճում է թե նվազում է բռնության դեպքերի։ Ամեն դեպքում նվազում չունենք։ Ինչ հավանականություն կա, որ մեկ անգամ բռնության ենթարկված զոհը երկրորդ կամ մի քանի անգամ կարող է ենթարկվել բռնությանը։ Առհասարակ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կինը բռնության ենթարկվում է և բռնարարի մոտ վերադառնում է մինիմումը 8 անգամ։ Դա մեր գործունեության ընթացքում արձանագրած փաստ է և իհարկե ընտանեկան բռնությունը դա շարունակական բնույթ է կրում ու ընտանեկան բռնությունը իրենից ցիկլային բան է ներկայացնում, այսինքն միանգամից չի տեղի ունենում բռնությունը, լինում է լարվածություն, բռնություն, հետո մեղրամիս, ու մեղրամիսը այն վտանգավոր շրջանն է, երբ որ կինը կարող է վերադառնալ բռնարարի մոտ և որոշ ժամանակ հետո նորից ենթարկվել բռնության։ Մարետա, ինչ է տեսակ պայմանավորված։ Ի նկատի ունեք փուլային անցումները, որ կարող է վերադառնալ բռնարարի մոտ մի քանի անգամ։ Իրականում, տեսեք, ընտանեկան բռնությունը շատ սպեցիֆիկ է։ Ինչու է սպեցիֆիկ, եթե բռնարար արտաքին աշխարհում, այսինքն ընտանիքից դուրս է, մենք քիչ թե շատ դրա մասին գիտենք, գիտենք ոնց դրան արձագանքել, դա ընդունելի չի, դա հասարակության կողմից ընդունելի չէ, ի վերջո քրական հանցագործություն է։ Ընտանեկան բռնության դեպքում հարվածը գալիս է ամենաանսպասելի տեղից։ Այնտեղ, որտեղ որ դու պետք է լինեիր պաշտպանված, այնտեղ, որտեղ դու չես ենթադրում, որ դու պետք է բռնության զոհ դառնաս, դու դառնում ես բռնության զոհ։ Այդ երևույթի մասին բարձրաձայնելու դժվարությունը, որովհետև հասարակությունը սովորաբար հակված է մեղադրելու զոհին։ Այդպիսինն ենք մենք, մենք երբեք չենք բռնում թույլի կողմը, մենք սովորաբար բռնում ենք ուժեղի կողմը, ծեծել է, ուրեմն արժանի է, եթե այսպես է դրսևորվում, ամուսին այսպես է պահում իրեն, ուրեմն կինը առիթ է տվել, և տեսեք ինչ է ստացվում, ստացվում է, որ կինը տեղ չունի գնալու գլոբալ իմաստով,
Բացի այն ծառայությունները, որոնք որ այսօր արդեն սկսում են կայանալ ի ուրախություն բոլորիս եւ սկսում են իրենց մասին արդեն բարձրաձայնել եւ թույլ են տալիս կնոջը ինչ որ միտեղ օգնություն փնտրելու, մյուս հավասար պայմաններում կինը տեղ չունի գնալու եւ տեղ չունի օգնություն խնդրելու եւ բնականաբար դա բերում է նրան, որ բռնությունը կրկին ու կրկին տեղի է ունենում, այսինքն ինքը դուրս չի գալիս այդ հարաբերություններից, տեղ չունի գնալու, շատ հաճախ բռնությունը տեղի ունենում այնտեղ, որտեղ որ նաև դիսբալանս կա տնտեսական իմաստով, այսինքն կինը գումար վաստակող չի, աշխատանք չունի, ռեսուրս չունի, չունի տեղ ֆիզիկապես, որտեղ բնակվի, ու բնականաբար այս ամենը բերում է նրան, որ իր միակ հույսը մնում է այդ նույն բռնարար ամուսինը, ու շատ հաճախ ինքը անգամ օգնություն չի կարող հարազատներից խնդրել, որովհետև տեսեք, մենք սկսեցինք խոսել հիմնականում ֆիզիկական բռնության մասին, բայց չէ՞ որ կա նաև հոգեբանական բռնություն հասկացությունը, եւ սովորաբար դրանք զուգակցվում են, եւ այն տեսանելի չէ, բայց ինչին է այն բերում, սովորաբար նման կնոջը, ով որ ենթարկվում է եւ ֆիզիկական եւ բնականաբար նաեւ հոգեբանական ուղեկցող հոգեբանական բռնության, բռնարարը համոզում է, որ դու ոչնչություն ես, դու արժանի չես ավելի լավ կյանքի եւ ավելի լավ վերաբերմունքի, ես միակն եմ, ով կարող է քեզ ես բոլոր թերություններով հանդերձ հանդուրժել, եւ ի վերջո մարդը, եթե կայուն հոգեկան վիճակում չէ, եւ դու պարբերաբար իրեն հիշեցնում ես ինչքան վատն է ինքը, ինքնագնահատականը աստիճանաբար նվազում է, եւ այդ ներքին ռեսուրսը, ներուժը պոկվելու այդ հարաբերություններից դուրս գալու գնալով պակասում է, եւ դրա համար նաեւ վերադարձներ, որ պոկվում է, ամուսինն էլ մի քիչ մեղմում է, ասում է լավ, ես սխալ էի, կամ չգիտեմ, ну լավ, լավ դեպքում եմ ասում, լավ, ես սխալ էի, մեղրամիս, ինչպես մեղրամիս, այո, ինչպես նայրան նշեց, մեղրամիս, մի քիչ մեղմում է իրավիճակը, կինը ասում է լավ, երեխաներիս հայրն է, լավ, ի վերջո այսքան վատիս ով կընդունի, իսկ ես ինչ կարող եմ իմ կյանքում անել, աշխատել ես չեմ կարող, որևէ բան ստեղծել չեմ կարող, ծնողներս ինձ տանը չեն ընդունի, եթե երեխաների հետ վերադառնամ, եւ այս ամբողջը ստեղծում է այդ կոնտեքստը, որտեղ այդ հետ վերադարձները, այո, դառնում են շատ հավանական։ Ինչպես հասկանալ, որ մարդը բռնության է ենթարկվում, ինչը կարող է հուշել մեզ բոլորիս։ Կնոջ նկատմամբ բռնությունը առկա է, եթե զուգընկերը ծեծի է ենթարկում կնոջը կամ սպառնում է, որ ծեծիկը ենթարկի, եթե կա վերահսկողություն, եթե կա ստիպողականություն, եթե սահմանափակվում են շփումները հարազատների եւ բարեկամների հետ, թույլ չեն տալիս, որ աշխատի, բազմաթիվ են նշանները, որոնց միջոցով կարելի է հասկանալ, թե կինը ինչ բռնության տեսակի է ենթարկվում նույնիսկ։ Նկատելու, հասկանալու դեպքում ինչ է պետք անել։ Երբ նկատում եք, որ կինը ենթարկում է բռնության, պետք է առաջ բերել հիմնախնդիրը, խոսել դրա մասին, պետք է վստահեցնեք, որ իրենք մենակ չեն, հասկացնեք, որ դա իրենց մեղքով չի տեղի ունենում, պետք է նաև կնոջը տեղեկացնել, որ ինքը լուրջ եւ վտանգավոր իրավիճակում է գտնվում, շատ հաճախ կանայք նույնիսկ մերժում են, որ իրենք վտանգավոր իրավիճակում են գտնում, այս դեպքերում կարելի է հայտնել ձեր մտահոգությունները իրենց անվտանգության հետ կապված, եւ իհարկե կարելի է առաջարկել ինտերակցիա այդ կանանց, ովքեր ենթարկում են բռնության, դիմել համապատասխան կառույցների կամ ոստիկանություն։ Ինչ թեժ գիծ է գործում այս դեպքում։ Աջակցման կենտրոնները ունեն թեժ գծի ծառայություն, որը գործում է 24/7 ռեժիմով։ Թեժ գծերի մասին եւ առհասարակ աջակցման կենտրոնների մասին տեղեկատվությունը հասանելի աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կայքում։ Ինչով է զբաղվում հասարակական կազմակերպությունը ձեր եւ ինչպես է օգնում։ Հասարակական կազմակերպությունը 2020 թվականից Ձորի մարզում, 2022 թվականից Արարատի մարզում իրականացնում է ընտանիքում բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոնների ծառայություններ ծրագիրը, եւ ծրագրի շրջանակում ընտանիքում բռնության ենթարկվածները ստանում են անհրաժեշտ աջակցությունը, ինչի կարիքը որ կա։ Երբ որ կինունը դիմում է աջակցման կենտրոն, իրականացվում է սոցիալական դեպքի վարում, գնահատվում է կնոջ կարողությունները, կրթական մակարդակը եւ իհարկե առաջին հերթին անվտանգությունը, եւ գնահատումից ելնելով ստանում է անհրաժեշտ աջակցությունները՝ հոգեբանի աջակցություն, իրավաբանի աջակցություն, անհրաժեշտության դեպքում փաստաբանի տրամադրում։ Իսկ ոստիկանության հետ աշխատանքներ միասին տանում եք։ Այո, միանշանակ,
Երբ որ դեպքը արձանագրվում է ոստիկանությունում, ոստիկանության համապատասխան բաժինը ուղղորդում է զոհին աջակցման կենտրոն, տվյալ մարզի աջակցման կենտրոնը։ Ընտանեկան բռնությունից տուժած կանանց համար նաև կա ֆինանսական աջակցություն պետության կողմից հատկացվող, միջնորդում ենք նաև ֆինանսական աջակցությունից օգտվելու համար։ Բայց տպավորություն չստեղծվի, որ աջակցման կենտրոնը միայն ծառայություն է մատուցում ընտանիքում բռնության ենթարկված կանանց, այլ նաև ծառայություն է մատուցում այդ կանանց խնամքի տակ գտնվող երեխաներին, տրամադրելով սոցիալ հոգեբանական աջակցություն, ինչպես նաև երեխաների համար կազմակերպվում են տարատեսակ թերապևտիկ խմբակներ, հաշվի առնելով երեխայի տարիքային առանձնահատկությունները, դա կլինի արտ-թերապիա, հեքիաթաթերապիա, բազմաթիվ են։ Նաև կանխարգելման նպատակով շատ հաճախ կազմակերպվում են դասընթացներ կանանց համար, նախ առաջինը ինչ է ընտանեկան բռնությունը և դրա հետևանքները, սեռական և վերարտադրողական առողջություն, առողջ փոխհարաբերություններ, դրական ծնողավարում, կենցաղավարման հմտություններ, և դասընթացների շարքն էլ բազմաթիվ, ոնց որ նաև հաշվի ենք առնում ինչի կարիքը որ ունեն կանայք։ Մարիետա, ինչպիսի հոգեբանական աջակցություն է տրամադրվում զոհին։ Սովորաբար հոգեբանական աջակցությունը տվյալ դեպքում հիմնվում է անձի դրական որակները և ռեսուրսները բացահայտելու վրա։ Քանի որ, ինչպես մինչ այդ նշեցի, շատ հաճախ հենց բռնության զոհը սովորաբար զրկված է լինում դրական ինքնագնահատականից։ Դրա վերականգնման է ուղված լինում նաև հիմնական հոգեբանական աջակցությունը և հիմնական աշխատանքը, որպեսի կարողանա անձը կայունանա, որպեսի ձեռք բերի այն ռեսուրսները, որը նախկինում ունեցել է, վերադառնա դեպի առողջ հոգեվիճակ և կարողանա լինել ավելի ֆունկցիոնալ, այսինքն կարողանա արտաքին աշխարհի հետ հարաբերվել արդեն ավելի հոգեպես առողջ հարթակներում։ Սա կնոջ մասին էր խոսքը, իսկ եթե երեխաներն են… Նույնը նաև երեխաների դեպքում, իհարկե մեթոդները կարող են տարբերվել տարիքային խմբերից ելնելով, բայց բնականաբար նույնը նաև տեղի ունենում երեխայի հետ, այնտեղ շատ հաճախ մենք նաև տեսնում ենք խնդիրների սոմատիզացիա և կանանց մոտ և երեխաների մոտ, այսինքն որպես հետևանք մենք կարող ենք ունենալ սոմատիկ, այսինքն մարմնական խնդիրներ և ոչ թե հենց հոգեբանական խնդիր, որը սկզբից ներկայացվում է։ Աստիճանաբար արդեն աշխատանքի ընթացքում հասկանալի է դառնում, որ հիմքում ընկած է ընտանեկան բռնությունը կամ ընտանեկան բռնության ականատես լինելը երեխաների համար հատկապես։ Արդյոք կան պատճառներ, որ կարող ես հասկանալ և ընդունել բռնությունը։ Բռնությունը առհասարակ ինքը պահի ազդեցության տակ իրավիճակից դուրս գալ չէ, կամ պատահական ապտակ չէ։ Բռնությունը ինքը վերահսկող և բռնարար վարքի կրկնվող մոդել է, որը ուղեկցվում է լրջագույն հետևանքներով։ Բռնարարին պատճառներ հարկավոր են։ Առհասարակ տպավորություն կա, որ խմիչքը, թմրանյութը իրենք կարող են պատճառ հանդիսանալ ընտանեկան բռնության, բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ դրանք կարող են ուղղակի լինել նպաստող գործոններ։ Իսկ բռնության պատճառը դա միակ ցանկությունն է վերահսկել դիմացինի և իշխանություն տարածել նրա նկատմամբ։ Պետք է փաստենք, որ կարող են լինել բռնությանը նպաստող գործոններ, բայց չեն կարող լինել պատճառներ։ Իսկ որոնք են նպաստող գործոնները։ Ալկոհոլի չարաշահումը, թմրանյութի գործածությունը, նաև կարող ենք ասել պատերազմները, համաճարակները, քանի որ պատերազմից հետո իրականում ընտանեկան բռնության դեպքերը ավելացել են, որովհետև այն տղամարդիկ, ովքեր եղել են պատերազմի դաշտում և նրանց համարյա 21%-ը վերադառնում է պատերազմից արդեն տրավմատիկ վիճակում և նաև պատերազմը կարող է լինել նպաստող գործոն։ Կարելի է երևի թե նաև ներքին խնդիրների, ներքին գործոնների մասին խոսել, որովհետև դրանք կարծես մի քիչ արտաքին սոցիալական նպաստող գործոններ են, բայց միանշանակ կան նաև խորքային հոգեբանական պատճառներ, և նախ և առաջ այդ պատճառը հենց բռնարարի անձն է,
Բայց բացի բռնարարի անձից եւ իր անձնային որակներից, որոնք կարող են բերել նման հարաբերությունների, հենց հաղորդման սկզբից ես նշեցի, որ իշխանության անհավասար բաշխվածություն եւ դերային մոդելների ոչ ճիշտ ընկալում ընտանիքում կամ, լավ, չասենք ոչ ճիշտ, մեր հասարակությանը ավելի բնորոշ ընկալում, որը ստեղծում է նաեւ այդ վարքի նորմատիվություն, այսինքն շատ հաճախ մենք շփոթում ենք այն, թե ինչպես պետք է իրար հետ հաղորդակցվենք և բռնությունը։ Ինքը դառնում է նորմալ շփման ձև։ Հետաքրքիր վիճակագրություն էի ուսումնասիրում հաղորդումից առաջ, որ հատկապես 45 և 45 տարեկանից բարձր կանայք կյանքի ընթացքում իհարկե ավելի շատ ժամանակ են ունեցել բռնությանը ենթարկվելու, բայց իրենք նաև ամենաքիչն են դա արձանագրում որպես ոչ նորմալ հարաբերություններ ընտանիքում, այսինքն ասում են, հա, դեպքեր լինում են, բայց դա միշտ էլ այդպես ենք շփվել, միշտ էլ այդպես է եղել, այսինքն նորմատիվային ընկալում է լինում արդեն կնոջ կողմից։ Եվ այստեղ է, որ այո, պատճառների մեջ նաև սոցիալ մշակութայինը պետք է հաշվի առնենք, որ եթե ես որպես մոդել տեսել եմ սա, այսինքն այսպես են շփվել իմ ծնողները, այսպես են շփվել իմ տատիկն ու պապիկը, ինձ համար ինքը արտարոց շփման ձև չի։ Սովորական երևույթ է դառնում։ Ունեցել եմ այցելու, ով ասում էր, որ դե ասում էի, ինչ էի տեսնում, տեսնում էի, ինչ ամուսնացել եմ, ենեմ տեսել, որ ցերեկը պտի ծեր ամուսինս, գիշերը սիրեր, ես էլ գիտեի սերը դա է, այսինքն սիրո մասին պատկերացումը անգամ արդեն աղավաղված է եւ արդեն ընկալումը հավասար հարաբերությունների, հավասար իրավունքների մասին միանշանակ այլ ձևով է լինում։ Առողջ հարաբերությունների դեպքում պարտականությունները եւ իրավունքները զույգի մոտ պետք է հավասար լինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը Վաղնան պայմաններ բացելու ակնկալիքով։ Ցտեսություն։